չես իմանա ճակատագիրը ինչ է, քեզ համար նախապատրաստել։ Մեջ է, որ մենք մտածում ենք Աստված կատարում։ Նոնա Չերչինյանն առևտրով է զբաղվում, որպես առևտրական բացառիկ բարդ է, քանի որ հոգսաշատ օրվա ավարտին պարտադիր ընթերցանությամբ է զբաղվում։ Գիրք կարդալը նրա կյանքի անբաժանելի մասն է և ծանր օրվա վերջում թեթևանալու լավագույն միջոցը։ Ամեն օր Վաղարավոդյան գալիս է Ալավերդու այսպես կոչված Լաչինի միջանցք, բացում իր տաղավարն ու սկսում առևտուրը։ Ծնունդով հարևան Վրաստանից է տիկին Նոնան, ասում է, որ ոսկե մեդալով է դպրոցն ավարտել, երկու համալսարան էլ Մոսկվայում կրկին գերազանցությամբ, մասնագիտությամբ ֆինանսիստ է, տիրապետում է օտար լեզուների, սակայն այսօր նրա համար եկամտի միակ աղբյուրն առևտուրն է դարձել, որով և պահում է ընտանիքի անդամներին։ 6 տարի առաջ է ձեռնարկել այս գործը սոցիալական պայմաններից դրդված։ Ալավերդին իր սովորական առօրյայով կա ու մնում ամիշտ նույն կերպ, կլինի դա նոր տարվան, կլինի հետո, թե նայած մարդը ինչ հնարավորություն ունի։ Ասում է, որ մի քանի տարի առաջ ալավերդցիներն ավելի շատ էին առևտուրանում, աղքատությունն այսօր առավել մեծ չափերի է հասել, օրվա առևտրի մեծ մասն ապառիկով է լինում, նախատոնական օրերին ապառիկ վաճառքն առավել մեծ թափով իրականացվեց, սակայն այսօր մարդիկ կենցաղի համար խիստ անհրաժեշտ գնումներ են միայնանում։ Մենք էլ ենք նիսյա վերցնում, մենք էլ ենք տալիս, եթե մարդ ունի անհրաժեշտությունը, եթե դա այդ ընտանիքին անհրաժեշտ է, կան փոքր երեխեք, մարդ կա թոշակառուը, նրան իր թոշակը նույնիսկ հացին չի բավականացնում, աշխատում ենք, համակերպ ենք։ Նիսյով թոշակը ստացել ենք, տվել տերեխը, մեր նորից առևտուր ենք անում, որ նիսյա տանենք։ Ստալիս են նիսյա։ Նիսյա, հա դե բա որ չտա, ինչ անի, ապրանքը փթացի դենացի։ Եվ ձեզ ասեմ, հիմնականում պարտաճանաչեն նրանք, ովքեր չունեն, և հիմնականում չտվող են նրանք, ովքեր կարող են քեզնից այդ օրը առնել իրան ինչ-որ անհրաժեշտ է, հաջորդ օրը այլ ճանապարհով շրջանցել գնալ, շարունակել մի ուրիշ տեղում, մի այլ մարդու խաբել։ Դե դեպքում դու ինքդ քեզ վիրավորված ես զգում, ոչ թե նրա համար, որ պարտքը չեն բերում, այլ որպես մարդ, եթե ինքը իրան եթե չի հարգում, ուրեմն քեզ բնականա չի կարողանա հարգի։ Թե ստի ոդը միշտ էլ կարճ է, չէ՞։ Օրեր առաջ հին նոր տարին էլ նշվեց, իսկ դա նշանակում է, որ մարդկանց տներում այլևս չկա ամանորի առատությունը։ Վաճառողները նկատում են, որ թեև այդ պատկերը հունվար-փետրվար ամիսների համար արդեն որպես օրինաչափություն է դիտվում, սակայն այս տարին տարբերվում է նախորդներից։ Հիմա նրանց պնդմամբ առևտրի ծավալները շատ ավելի են նվազել, ընդհուպ մինչև 50%։ Մսավաճառները նշում են, որ այս ամանորին ավելի քիչ միս են վաճառել, քան նախորդ տարի, սակայն ոչ բոլորն են ամանորին մտածել միայն ուտելու մասին։ Եղել են նաև այնպիսի ալավերդցիներ, ովքեր ամանորին ծաղկեփնջեր են գնել, թեև մեր ստացած տեղեկատվության համաձայն 20 ծաղկեփնջից 8-ը տուն չի հասել։ Արմանուշ Նյազյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։